Ինչ են այդ մարդիկ հասկանում ազգային գաղափարախոսության տակ։ Մեկ բան, որ ամբողջ ազգը պետք է ընդունի այդ գաղափարախոսությունը։ Ես այսպես եմ հասկանում։ Ամբողջ ազգը մեկ գաղափարախոսություն ընդունում է միայն տոտալիտար համակարգերում, միայն իդեոլոգիական պետություններում, իսկ եթե ժողովրդավարությունը, ապա ոչ ոքի չի կարող պարտադրել որևէ գաղափարախոսություն։ Այսինքն, այդ ազգի բոլոր գաղափարախոսությունները Հայաստանում առկա, այսինքն այսօր, լինի դա կոմունիստական, սոցիալ-դեմոկրատական, լիբերալ-դեմոկրատական, ազգայնական, թե ծայրահեղ ազգայնական, այս բոլորը ինձ համար ազգային գաղափարախոսություններ են, որովհետև սրանցից յուրաքանչյուրը իր գաղափարախոսության մեջ է տեսնում ազգի խնդիրների լուծման լավագույն ճանապարհը։ Եթե ազգին պարտադրվում է ազգային գաղափարախոսություն, դրանով խաչ է քաշում ժողովրդավարության վրա, կամ մեկը, կամ մյուսը։ Դա հնարավոր է, այո, հնարավոր է ազգին պարտադրել որևէ գաղափարախոսություն։ Դա մենք տեսել ենք, և տեսել ենք նաև դրա հետևանքները։